Ողջույն բոլորին, մենք գտնվում ենք Մոսկովյան փողոցում, նայեք ինչ գեղեցիկ մուտք է մեր Երևանի, ну, սովետի դարաշրջանի շենքերից մեկի կողքն եմ։ Այս հատվածը բոլորիդ քաջ ծանոթ է Մոսկովյան փողոցի։ Այստեղ կա նաև երկրորդը նման մուտքը։ Ահա, այս է։ Այնտեղ երրորդ, ամեն ինչ շատ ճիշտ ճարտարապետական լուծումով, մեկ էլ տադամ։ Այսպիսի մի բան։ Լավ, հասկացանք ֆասադային պատուհանները 90-ականներից ի վեր ոնց ուզում բացում եք, դուռ եք սարքում։ Առաջին հարկը այս քաղաքի այլանդակում եք։ Ով ոնց ցանկանում է, ըստ իր ճաշակի, ըստ իր հասկացողության, ըստ իր հավեսի ձևափոխում է, բայց նոր մուտք եք բացում։ Տուֆից շենքի այս գեղեցիկ ճարտարապետական լուծումով շենքից այսպիսի մուտք եք բացում։ Քաղաքապետարան ջան, դուք վստահ եմ գիտեք ով է այս մուտքի հեղինակը, տերը եւ թույլատրողը ամենակարևորը։ Խնդրում եմ պատասխանեք, թե ինչպես կարելի է այսպիսի շենքում բացել մուտք նոր։